Դուք Վլադիմիր Գասպարյանի սանիկն եք, թե ոչ, ես արդեն երրորդ անգամ եմ հարցնում, պարոն Քարոնյան։ Ահա, ես նկատեցի, որ երրորդ անգամ եք հարցնում, բայց կարծում եմ հնարավորություն չունեցա պատասխանել, որովհետև դեռևս դիրքավորվում եմ։ Ես կուզենայի, որ ճիշտ ընկալվել այս հարցը պատասխանելիս, ես որևէ մեկի հետ իմ ազգակցական, արյունակցական, քաղոր սանիկական, ընկերական կապերից չեմ համաչում երբևէ թաքցնելու որևէ առիթ չեմ ունեցել եւ բարոյական էլ չեմ համարում նմանատիպ կապերը թաքցնել կամ որևէ կերպ խուսափել այդ կապերից։ Ես ինքս փոխադարձ հարգանքի հարաբերություններ ունեմ պարոն Գասպարյանի հետ, սակայն որևէ քաղոր սանիկական հարաբերություններ մենք չունենք։ Եթե ունենայի այդպիսի հարաբերություններ, մեծ սիրով կբարձրաձայնելի։ Փոխադարձ հարգանք ինչի նկատի ունենք հարգանք։ Փոխադարձ հարգանքը կարծում եմ շատ պարզ հայերեն լեզվով արտահայտված հասկացությունը եւ կարծում եմ յուրաքանչյուրը ինքներդ կարող է ձևավորել այդ հարգանքը եւ ինչ շփումն ունեք նրա հետ։ Ես աշխատել եմ ոստիկանությունում, աշխատել եմ քննչական կոմիտեում, աշխատել եմ դատախազության տարբեր մարմիններում եւ շփումը նաեւ այդ համատեքստում է տեղի ունեցել։ Դուք մտադիր եք զբաղեցնել այդ գերատեսչության ղեկավարի աշխատանքը։ Որ գերատեսչության։ Առաջին ես շատ բարձր եմ գնահատում պարոն Սանասարյանի դերը հայ պետականաշինության գործում, շատ հարգում եմ պարոն Սանասարյանին եւ պարոն Սանասարյանը այս պահին շարունակում է մնալ պետական վերահսկողական ծառայության ղեկավար։ Ավարտեմ, հա։ Պետական վերահսկողական ծառայության ղեկավար եւ այս պահին, քանի որ նա այդ ծառայության ղեկավարն է, իսկ մենք աշխատակիցներս մեծ հույս ունենք, որ պարոն Սանասարյանը հետ կվերադառնա եւ կղեկավարի այս կառույցը, հետեւաբար ես այս համատեքստում ուրեմն բան չունեմ ասելու։ Որ գործը կարված է եղել Դավիթ Սանասարյանի նկատմամբ։ Քանի որ կա քրեական process, ես ինքս լինելով իրավաբան, միանշանակ ինձ ցույց չեմ տա քրեական process-ին որևէ գնահատական տալ, առավել եւս որ կա նախաքննական գաղտնիություն, ես ինքս ցանոթ չեմ գործի նյութերին, սակայն կուզենայի այս հարցին հետեւյալ պատասխանը եւս տալ։ Կար ժամանակ է, որ ճանաչում եմ Դավիթ Սանասարյանին եւ կարծում եմ, որ պարոն Սանասարյանը բացառիկ հայրենասիրական դրսևորումներ ցուցաբերած եւ արդարության անաչառության տեսանկյունից բացառիկ որակներ ունեցող անձնավորություն։ Այսինքն չեք հավատում այս ամենը։ Ժամանակավոր պաշտոնակատարը դուք եք։ Դեռևս ոչ։ Դերևս ոչ, վարշապետը դերևս այդ ես իմ հարցին դուք նշանակվեք։ Դուք մտադիր եք զբաղեցնել։ Բայց չեմ բացում, մտադիր եք զբաղեցնել այդ պաշտոնը։ Դուք մտադիր եք զբաղեցնել։ Դուք կարծում եմ բոլորից քաշը հայտնի է, որ պետական վերահսկողական ծառայությունը անմիջականորեն վարշապետին ենթակա մարմին է։ Պարոն վարշապետը ոնց որոշի, այդպես էլ կլինի։ Եթե որոշի որ ԱԾ-ի գործը ինչու եք համարում այդ դեպքում, ինչպես է ես քիչ առաջ պատասխանեցի դա։ Պարոն Քարոնյան, դուք չբացառեցիք, որ ձեզ կնշանակին ժամանակավոր պաշտոնակատար, բայց որպես դրության համաձայն ավելի բարձր տարիք ունեցող տեղակալ նշանակում ժպայս դեպքում ինչու՞ չեք։ Եթե այսպեսի, որքան որ ես եմ կոնես դրությունից, այո, այդպեսի բան կա, բայց եթե առաջարկություն ներկայացվի կոնկրետ որևէ տեղակալի, այդ դեպքում այդ կանոնը էլ չի գործի։ Պարոն Քարոնյան, տվյալություն կա, որ պարոն Աբգարյանը արդեն գրել է, որ հրաժարվում է պաշտոնակատար լինելուց, ինչպես Այո, լսել եմ։ Որևէ կերպ չեմ մեկնաբան։ Դուք Էդուարդ Աղաջանյանի հետ ինչ հարաբերություն ունեք։ Չեմ ճանաչում պարոն Աղաջանյանին։ Պարոն Քարոնյան, ձեզ որտեղից 32 միլիոն դրամ եւ 46000 դոլար։ Ակնկալվում է այդ հարցը։ Ես կարծում եմ զուտ էթիկայի տեսանկյունից այնքան էլ ճիշտ չի քննարկել որևէ մեկի ունեցվածն ու կարողությունը, լսեք։ Ես որ ես պաշտոնյայեմ, այդ վաղուց ես գիտեմ։ Հա, բայց ես հարցին այսպես կպատասխանեմ։ Ես ինչպես նշեցի, աշխատել եմ տարբեր ուժային կառույցներում, զբաղեցրել եմ տարբեր պաշտոններ։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ երբևէ որևէ կոռուպցիոն սկանդալում չեմ եղել։ Որևէ կլանային համակարգում չեմ եղել եւ ոչ էլ բիզնեսով եմ զբաղվել։ Եվ ես կոռեկտ չեմ համարում իմ
ունեցվածքը այս համատեքստում քննարկել։ Պարոն Քարամյան, հաշվարկա, որ դուք եք այս պահին պաշտոնական ներկայացուցիչը, հա, ԲՎՑ-ի կառավարությունը, մեկ հարց եզում ուղղել այս պահին, ինչ իրավիճակ է այնտեղ եղել, մարդիկ ովքեր ցանկացել են դիմում գրել ազատվել հաշվի առնելով, որ Դավիթ Սանասարյանը պաշտոնապես չի ժամանակավորապես չի պաշտոնակալում, հա, ինչ ինչ-ինչ դրամատիկությունը։ Չեմ, չեմ կարող այդ հարցին հստակ պատասխանել, որովհետև չեմ տիրապետում, թե այդպիսի դիմումներ եղել են, թե չէ, իրավիճակը բավականին աշխատանքային է, բավականին ծրագրեր կան, որոնք սկսվել են պարոն Սանասարյանի անմիջական մասնակցությամբ եւ այսօր Փարքասու հասնում են իր դրամաբանական ավարտին, ուսումնասիրություններ ունենք մի քանի ոլորտներում, գրակատարողական հիմնարկներում նախաձեռնված ուսումնասիրությունը վերջանում է իր ավարտին, շուտով կլինի տեղեկանք, ուսումնասիրություն ունենք նախաձեռնած նաեւ բժշկական համալսարանում, եւս ավարտական փուլում է, եթե չեմ սխալում, նախորդ նիստին պարոն Սանասարյան ներկայացրեց ջրային ոլորտում կատարված ուսումնասիրությունների հետ կապված, ինչպես ասել է, արդեն շուրջ 2 միլիարդի ճարաշահումներ հայտնաբերվել են որոշակ տարածաշրջանային ստորաբաժանումներին, ստորաբաժանումներում մնացած տեղերում շարունակում են էլի ջրային ոլորտի ուսումնասիրությունը։ Եվ մի հարց, Սամվել Ադյանի դիազորությունները ի վերջո դադարեցվելու են, թե ոչ, որտեվ ասես առողական քննության ավարտից հետո կորոշվի ժամանակին, հիմա այդ քննության արդյունքները։ Իրավական տեսանկյունից այսպիսի հեռանկարներ են տեսնում այս հարցում, նախ եթե քրեական գործ կա, որպես կանոն առողական քննությունները կասեցվում են, ինքը դրամաբանական երևույթ է։ Մյուս կողմից չեմ բացառում, որ պարոն Ադյանը ինքը հաշվի առնելով այն հանգամանքը, որ չի կարողանում ներգրաված լինել ծառայության ծառայական պարտականության կատարմանը, ինքը կարող է միգուցե պարոն Քարամյան, 32 միլիոնը բավականին խոշոր գումար է, դուք հարցին պատասխանեք, չէ՞, պատասխանեք, դուք աշխատավարձ եք այդքան ես այլևս աշխատավարձով հնարավոր չի այդքան գումար, ես ավելի քան պարզ ասեցի, Ժողովուրդ ջան, ամենաբարձր աշխատավարձ, այն որ ասում եք պետքա, այ որ կներեք հերթով, խնդրում եմ հերթով, եթե հաշվարկեն գումար ենք ուզում, այսինքն այդքան չի ստացի, խնդրում եմ պարզաբանեք ինչպես է այդ գումարը հետեւաբար, Ժողովուրդ ջան, ես արդեն իսկ ասեցի, որ այդ հարցի պատասխանը իմ վերանշված պարզաբանման համատեքստում, դուք աշխատավարձով եք կուտակել այդ, ես չեմ փորձում պարզաբանել, ինչը որ ասեցի, այո, ինչը որ ասեցի արդեն բավարար է, այսինքն ձեր ունեցածը, բայց խնդրում եմ հերթով, ես արդեն երրորդ անգամ եմ ասում, հերթով Ժողովուրդ ջան, որ կարողանանք շփվել, այսինքն չեք նայ վետիկական օրմելը հաշվի առնելով, ինչպես եք այդ գումարը վաստակել, ճիշտ եմ ձեզ հասկանում, չէ, դուք սխալ եք հասկանում, ես արդենիս պարզաբանեցի, եւ ես հաշվետու չեմ իրականում այդ առումով, որովհետև դա հանրությանը հաշվետու է, հանրությանը հաշվետու է, բայց հաշվետու չեմ այդ առումով, որովհետև կոռեկտ չեմ համարում այդ հարցը, կասկածնային կարող է լինել, որ դա կոռուպտոր ճանապարհ է, ուրեմն ես պաշտոնապես հայտարարում եմ, եթե կոռուպցիոն ճանապարհի հետ կապված կասկածներ կա, Փարքասու կան համապատասխան իրավապահ մարմիններ, միանգ պետքա այս մշակույթը ձևավորվի, որ կոռուպցիոն բնույթի խնդիրները պետքա պարզաբանվեն իրավական դաշտում եւ իրավապահ մարմինների, ուրեմն վարույթների եւ համապատասխան գործիքակազմի ամբողջական կիրառումը։ Ուցե շահերի բաքում է եղել երաշխիքի պետական համակարգը, եթե ես ներողություն եմ խնդրում, այլևս